Internacional Asociación de Hayastán Vira Vantam MPG Sapai de Norena en la Asociación Nacional de Mundo, José Luis Tafsha y la Pocitina Arte Tveri, Padgero. Շնորհակալություն բարև ձեզ, մեր մոտ վերջին մեկ ամիսը, ինչպես գիտեք, տեղի ունեցան բավականին անսպասելի նոր Հայաստանի փոփոխություններ և այդ ընդհանուր զարգացումների ակտիվ բազմազանություն ենք փորձեցինք հասկանալ, թե ինչպիսի վերաբերվում կա մեր հասարակության մոտ այդ փոփոխություններին, այդ պրոցեսներին և այսօր ներկայացնենք ձեզ Asam Desnaev, por favor, Բայց սկզբունքները մեր հետազոտությունները չեն փոխվել, մենք ներկայացնում ենք այն տվյալները, որը որ կա, անկախնայինս այդ տվյալները դուր են գալի, թե դուր չեն գալի, թե ընդդիմության, թե ինչ հարցում ենք, կարևորը որ մենք ներկայացնենք մեր հասարակության հարցը։ Եվ այսպես Թավշյա հեղափոխության թվային արտացոլանքը մեթոդաբանության մասին մենք ներկայացնում ենք իրականացնել հեռախոսային հարցումների մեթոդով, հարցումների քանակը 809, Հետազոտության ընտրանքային սխալը 3.5%, հետազոտության ժամանակահատվածը 04 մայիսից 09 մայիս և հետազոտության վայրը Հայաստանի Հանրապետություն, հետազոտության ընթացքում կիրառվել է ֆոտային ընտրանք, ընտրանքի առաջնային միավորն է բնակավայրը, ընտրվել է Հայաստանի Հանրապետության բոլոր վարչական տարածքային միավորներից համաձայն։ Այդի մասին ներկայացնեմ մեթոդաբանության մասին ներկայացվածը, մենք ինքս միշտ տալու ենք ձեզ և ուր կարող ձեզ հանդիպել։ Ինչպես առաջի հարցը, ինչպես եք գնահատում Նիկոլ Փաշինյանի կողմից նախաձեռնված Իմ քայլը շարժումը։ Լիովի դրական 85.6%, ավելի շուտ դրական 9.5%, ավելի շուտ բացասական 0.1%, ընդհանրապես բացասական 0.1% և դժվարացել եմ պատասխանել այս հարցին 0.6%-ը, եթե տեսնում եք ընդհանուր մենք դրական պատասխանների տիրույթը ներկայացել ենք առանձին կարգի ուղղորդի շուրջը, 99.1%-ը դրական ու վերաբերվ է այս Իմ քայլը շարժման։ Դուք անձամբ հետևել եք արդյոք Իմ քայլը շարժմանը, չեն հետևել պրոցեսները 0.6%-ը, մասամբ են հետևել 13.3%-ը և հետևել են պրոցեսները լիովին 86%-ը քարտացների։ Ասացեք, խնդրեմ, ինչ բյուջեցով եք հետևել Իմ քայլը շարժման ընթացքում ծավալվող իրադարձություններին։ 69.8%-ը նշել է հեռուստատեսության միջոցով, Facebook-ը նշել է 65.5%-ը, էլեկտրոնային ԶԼՄ-ները 65.3%-ը, անձամբ մասնակից են եղել ցույցերին 18.3%-ն հասել, և ռադիոյի 15.3%-ն նշել, և այլ սոցիալական ցանցեր 15%-ն նշել։ Ինչպես տեսնում եք, ստեղ մի քանի պատասխան հնարավորություններ է համար, ասենք գումարը պետք է 100%-ից ավելի լինի, թե ինչ պատասխան ծախսում։ Գնահատեք ընդքեմ, թե որքանով է վստահում ինֆորմացիայի ստացման հետևյալ աղբյուրներին մեդիցին բանավարության հարցով, որտեղ մեկը նշանակում է ընդհանրապես չեք հավատում, չեք վստահում, 5-ը շատ են վստահում։ Եվ այսպես ավելի վստահում են էլեկտրոնային ԶԼՄ-ներին 4 բալ է ստացել, 5-ից և Facebook-ին 4 բալ ևս, ռադիոն գրանցել է 3.7 բալ և ամենացած էր վստահությունը ունի հեռուստատեսությունը։ Եթե հարցեր միստրավին ավել է, այդպես կարող պատասխանել։ Ինչպես եք մասնակցել Իմ քայլը շարժմանը, սա շատիտակի, ու գիտեք, որ մի շարք միջոցառումներ են ձեռնարկվում և մենք փորձել ենք հասկանալ, թե ով որ միջոցառմանը մասնակցել։ Ավտոմեքենայով ձայնային ազդանշաններ են տվել 30.5%-ն հասել, գործադուլեմ արը 30.9%-ն հասել, դասադուլեմ արը 15.4%-ն հասել, մասնակցել եմ շերեփների հարցերին 21.9%, ճանապարհների խաչմերուկներ են փակել 40.9%-ն նշել, Facebook-ով հետևել եմ և գրառումներ կատարել նշել 75.6%-ը, մասնակցել եմ հանրահավաքների Իմ քաղաքում կամ գյուղում 43.8%-ն նշել և
մասնակցել եմ Արարատին Երևանը 44.5%։ Ըստ ձեր ճիշտ էր արդյոք ցուցարարների կողմից ճանապարհների և խաչմերուկների փակումը տրանսպորտային միջոցների տեղաշարժման սահմանափակումը։ Այո, 87.1% նշել և ոչ 8.7% նշել։ Դժվարացել է պատասխանել այս հարցին 4.2%-ը, ու ես ասեմ, որ ես ոչ պատասխաններին ես էլ եմ համաձայն, որ սխալ է, բայց դա իմ ազգական կարծիքն է։ Ինչպես է գնահատում ցուցարարների վարքագիծը, լիովին դրական 76.1% ասել, ավելի շուտ դրական 22.2% ասել, ավելի շուտ բացասական 1% ասել, 0.2% ասել, որ ընդհանրապես բացասական և դժվարացել է պատասխանել 0.4%, եթե տեսնում եք դրական դիրույթի պատասխանները 98.3%, ինչպես է գնահատում Հայաստանի Հանրապետության ոստիկանության գործողությունները ինքնակառավարման շարժման ընթացքում։ Լիովին դրական 21.4%, ավելի շուտ դրական 48.7%, ավելի շուտ բացասական 14% նշել և ընդհանրապես բացասական նշել 11.5% և 4.4% դժվարացել է պատասխանել։ Այս հարցը ամեն դեպքում, այո, բացասական պատասխանները մոտ 25% են կազմում, բայց եթե դրական դիրույթում եք նայում, մոտ 69%-ը երկուս դրական է, գնահատել, որ 80%-ը դրական դիրույթում է։ Ինչպես է գնահատում Նիկոլ Փաշինյանի նոր իմիջը, կերպարը, չսափրված, գլխակով, լուսաբարբով, ու այս իմիջը որոշակի վերափոխում ապրել է վերջի 2-3 օրը, բայց ամեն դեպքում ժամանակաշրջանը, երբ որ մենք հարցումը իրականացնում ենք, նա այդ կերպարով է դեր հանդես գալի և լիովին դրական 61.1%-ը, 29.7%-ը ավելի շուտ դրական, 27%-ը ավելի շուտ բացական, 0.9%-ը ասկլի ընդհանրապես բացական և 57%-ը դժվարացել է պատասխանել, եթե իմիջ մեկ էլ ուներ, դրական գնահատական հաշվում է։ Ինչ եք կարծում, որ երկրների կողմից էր նախաձեռնված և կազմակերպված թավշյա հեղափոխությունը։ Դժվարացել է պատասխանել այս պահանջին 5.6%-ը, 0.7%-ը այլ պատասխանները տվել, Եվրոպմիության կողմից 1.1%-ն է ասել, Ռուսաստանի կողմից 1.2%-ն է ասել, ԱՄՆ-ի կողմից 2.1%-ն է ասել, և 85.7%-ը նշել են, որ ոչ մեկի կողմից սազուտ հայկական նախաձեռնություն։ Դուք արդյոք համաձայն եք հեղափոխության համակարգի նման ձևաչափով փոփոխության հետ։ Զարմանալի պատասխան է։ Միանշանակ համաձայն եմ 83.4% և ավելի շուտ համաձայն եմ 13.6%։ Ավելի շուտ համաձայն եմ 1.1%, ընդհանրապես համաձայն չեմ 0.6% և 1.2% դժվարացել է պատասխանը։ Տեսնում եք 97%-ը դրական է վերաբերում այս ձևաչափով իշխանության փոփոխությանը։ Ինչ եք կարծում, դեպի որ երկրի կամ երկրներ կփոխվի Հայաստանի ինտեգրման վեկտորը։ Հայաստանը կունենա հավասար հարաբերությունների ազդեցությունների կենտրոնների հետ 48.3%-ը նշել, դեպի Ռուսաստանը նշել 18.8%-ը, Եվրոպական միությունը 11.4%-ը, ԱՄՆ-ը 6.3%-ը, այլ երկրներ նշել 2.8%-ը և դժվարացել է պատասխանել այս հարցին 20.5%-ը։